Կզարգանան փոքրում իջին ձեռնարկությունների արտադրական ու արտահանման կարողությունները։ Էկոնոմիկայի նախարարությունը սկսել է արտահանողի զարգացման դրամաշնորհներ ծրագիրը։ Կարող է դիմել յուրաքանչյուր իրավաբանական անձ, որն ունի ավելի քան 2 տարվա պետական գրանցում։ Մենք թիրախավորում ենք հիմնականում գյուղատնտեսությունը, սննդի վերամշակումը ու տեքստիլը, սակայն չենք սահմանափակում այս ոլորտներով։ Տարբերակումը պարզապես դրամաշնորհի մեծության սահմանների մեջ է։ Ծրագրի ընդհանուր ֆոնդը 1,800,000 դոլար է։ Գյուղատնտեսության և սննդի վերամշակման համար կտրամադրվի 30-ից 230, այլ ոլորտների համար 15-ից 140 միլիոն դրամ։ Դրամաշնորը տրամադրվում է ծրագրի ընդհանուր ծախսերի 70%-ի չափով, այսինքն դիմողները պետք է ունենան 30% դրամական միջոց։ Կարելի է իրականացնել փոքրածավալ վերանորոգում վերակառուցում, կարելի է ձեռք բերել արտադրական սարքավորումներ, գործիքներ, արդիականացնել տեխնոլոգիաները, ձեռք բերել հումք և արտադրական այլ միջոցներ, ներդնել որակի կառավարման ստանդարտներ։ Դրամաշնորային ծրագիրն ունի որոշակի սահմանափակումներ։ Ալկոհոլային խմիչքները սահմանափակումների մեջ են, գինին ու գինեգործությունը բացառությունների։ Հաշվի առնելով գինեգործության ոլորտի նշանակությունը մեր երկրի համար, մեր տնտեսության համար, մենք հնարավորություն ունեցանք համաշխարհային բանկից այդ բացառությունը ստանալ։ Գնահատվելու է ծրագրի իրագործելիությունը, բյուջեն, մարքեթինգային ռազմավարությունը, ռիսկը։ Հայտաձևում պետք է նկարագրված լինի հստակ բիզնես մոդել։ Հայտերը կընդունվեն մինչև մարտի 20-ը։ Անիսողոյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։